перевод, да? От текста необходимо. Устройство не может попользоваться. Я начну с армянского. Барев дзес. Аргели барон Нахарар. Сирели барекам. Мурат Абугалиевич. Шат урахем. Дзес вогчунель, дзес ев дзергил хаурат спад виракуцяна вогчунель. Հայաստանում մենք ընդհանրապես շատ հաճախ շփվում ենք բազմակողմ հարթակներում, բայց այս երկողմ այցը շատ լավ հնարավորություն է մանրամասն քննարկել մեր երկողմ օրակարգի բոլոր հարցերը, անդրադառնալ տարածաշրջանային և միջազգային հարցերին, ձևավորել հետագա համագործակցության ուղենիշները. Այս տարվա սեպտեմբերին լրանում է մեր երկու երկրների միջև Բարեկամության և համագործակցության մասին պայմանագրի 25-րդ տարեդարձը և նշելով այս տարեդարձը մենք միևնույն ժամանակ լավ հնարավորություն ունենք ամփոփել 25 տարվա գործընկերությունը և նոր էջ բացել մեր հարաբերություններում իշխան մեր երկու երկրների բարօրության։ Անշուշտ մենք ընդլայնում ենք մեր փոխգործակցության հիմքերը, մեր քաղաքական երկխոսության բարձր մակարդակը վկայում է անհրաժեշտ նախադրյալների մասին, մեր առևտրատնտեսական հարաբերությունները դինամիկ զարգանում են, թեև կարծում եմ պետք է խոստովանել, որ այս ամենով հանդերձ մենք մեծ տեղ և մեծ հնարավորություններ ունենք, դեռևս չիրացված հնարավորություններ և հարգելի գործընկերներ, այսօր մեր հանդիպման ընթացքում մենք եկել ենք եզրահանգման, որ երկու կողմն էլ պատրաստակամություն ունեն զարգացնել այդ հարաբերությունները և իրացնել այդ չիրացված հնարավորությունները։ Ես ցանկանայի շեշտադրել, որ Հայաստանի Հանրապետությունը շահագրգռված է իր երկողմ հարաբերությունների զարգացմամբ ամերիկյան մայրցամաքից մինչև հեռավոր արևելք, մինչև արևելյան Ասիա և իհարկե Ղազախստանի հետ հարաբերությունները իր շատ կարևոր դեր ունի մեր այս ընկալման մեջ և շատ ուրախ եմ, որ տեսնում եմ նույն փոխադարձ հետաքրքրությունը ղազախստանյան կողմից, կրկնում եմ, մենք կոնկրետ պայմանավորվածությունների հանգեցրինք այսօր այս հարաբերությունների զարգացման համար։ Անշուշտ խոսելով տնտեսական հնարավորություններից մենք չենք կարող չանդրադառնալ տրանսպորտային կապերին, տրանսպորտային և լոգիստիկ ենթակառուցվածքներին և հետաքրքրական է, որ երկու երկրների համար էլ այս համատեքստում նոր հնարավորությունների բացահայտումը առանցքային է, կարևոր է և ես հնարավորություն ունեցա նաև իմ գործընկերոջ ներկայացնել այդ տրանսպորտային նոր հնարավորությունների զարգացման մեր տեսլականը, դուք գիտեք խաղաղության խաչմերուկի մասին, մենք այսօր խոսեցինք այդ մասին, լոգիստիկ հնարավորություններ հիմնված բոլոր երկրների ինքնիշխանության և իրավազորության հարգման վրա, հիմնված հավասարության և փոխադարձության սկզբունքների հիման վրա։ Իհարկե նաև իմ սիրելի գործընկերոջը ներկայացրեցի Հարավային Կովկասում տիրող իրավիճակը, Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացը, խաղաղության գործընթացը, եւս մեկ անգամ հնարավորություն ունեցա ընդգծելու, որ Հայաստանի Հանրապետությունը նվիրված է խաղաղության օրակարգին, հավատարիմ է խաղաղության օրակարգին և գործադրում է բոլոր կարուցողական ջանքերը պահ առաջ Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման, պայմանագրի ստորագրման, հիմնված տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման, հիմնված նաև սահմանների հետագա սահմանազատման վրա և իհարկե գիտեք գաղտնիք չէ, որ այս հարցերում հատկապես առանցքային է 1991 թվականի Ալմատիի դեկլարացիան, որով խորհրդային միության նախկին հանրապետությունները ճանաչել են արդեն նորանկախ հանրապետությունների միջև միջազգային միջպետական սահմանները, որոնք հենց նույն փաստաթղթով ըստ էության ճանաչվել են նախկին խորհրդային հանրապետությունների նախկին վարչական սահմանների հիման վրա։ Սա են այն հիմնարար սկզբունքները, ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը, որոնց վրա մենք պատկերացնում ենք խաղաղությունը և ներդաշնակությունը Հարավային Կովկասում և շատ ավելի լայն
ռեգիոնում եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում ձեր այցի համար եւ շատ կարուցողական հանգամանալից քննարկումների համար եւ լավատեսորեն սպասում եմ եւ ակնկալում եմ հետագա համագործակցություն։